yete meke çigarna xosil sele vor gnal alt şokuni yete yeres zaraze me ankamen gnal alt şokunena yev yete cerke gam votke dgaratsadzen arakma Բոստանից Երևան հասած պրոֆեսոր Բաբիկյանը հայտնի է կաթվածի մասին իր հետազոտություններով։ Շատ պարզ է բացատրում, նախանշանի դեպքում բժշկին դիմելու ամեն ռոպեն կարող է կանխել կաթվածը։ Տարվա սկզբից մեզ մոտ գլխուղեղի սուր կաթվածի թանկարժեք բուժումը պետպատվերով է։ Հենց դրա համար 5-րդ միջազգային բժշկական համագումարի թեման սուր կաթվածի կանխարգելումն է։ Այն որ մեր մոտ է սուրվա դրությամբ ներ է դրվել արդեն եւ տրոմբոլիզիս եւ տրոմբեկտոմիան, դա նշանակում է որ մենք մի քայլ արեցինք առաջ, այսինքն մենք այդքան հետ չենք մնացել եվրոպական կամ ամերիկական բժշկությունից։ Երբ արյանանոթների խցանումների կամ նեղացման պատճառով ուղեղը բավարար արյուն չի ստանում եւ հյուսվածքները մահանում են, վիրահատական միջամտությունն ապահովում է լավագույն արդյունք։ 4 ամսում էր բնի բժշկական կենտրոնում արդեն ընդունել են 130 հիվանդի, նրանցից 70%-ը դուրս է գրվել առանց հաշմանդամության։ Կաթվածի ժամանակ թրոմբը խցանում է անոթի լուսանցքը եւ արյունահոսքը դադարացնում է դեպի ուղեղ։ Եթե մենք կարճ ժամկետում հասցնում ենք թրոմբը քայքայել կամ քիմիական նյութով կամ մտնում ենք հատուկ գործիքով ու այդ թրոմբը դուրս ենք քաշում, մենք կարող ենք փրկել ուղեղի հյուսվածքը եւ թույլ չտալ հիվանդը ունենա հաշմանդամություն, ձեռքի թուլություն, ոտքի թուլություն։ Մեր բժիշկներն էլ չեն զիջում դրսի մասնագետներին, բայց հիվանդանոցների քանակի խնդիր կա, ասում է պրոֆեսոր Բաբիկյանը։ Երկու հիվանդանոց ամբողջ Հայաստանի չի գրնարանել։ Պետք է Երևանի մեջ ավելի հիվանդանոցներ լան, պետք է Ղարաբաղի մեջ հիվանդանոցը լա, Գյումրի մեջ հիվանդանոցը լա, պետք է դարածվի եւ ասի Այս բժիշկները պետք է միշտ տրեյներ լինեն ամեն օր։ Իսկ աշխարհի տարբեր ծայրերից հավաքված բժիշկների խորհուրդը մարդկանց մեկն է։ Ձխելը 6 անգամ կբարձրանա ինսուլտի, ասենք, ռիսկ, չի ձխել, մարզանքներ ամեն օր եւ առողջ վաղ ուտելն է։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քյոսյան, Լուրեր։